Այսօրվա նիստը համարում ենք բացված, նիստի օրակարգը ձեր սեղաններին կա, դուք կարող եք ծանոթանալ, բայց օրակարգից բացի նաև ընթերցենք նիստի այսօրվա մեր հարցերը և սկսենք մենք այսօրվա հետագա մեր նիստը։ Դղևանդելիս Դոմիս Դղիսցեցրիգիարիս Իրվելի Սակիտքի Ախալքալաքիս մունիցիպալիտետիս օրի 2022 բյուջետից պարտքիցևիս Շեսախև Ախալքալաքիս մունիցիպալիտետից Սակրեբուլոս օրի 2025 լիս 27 դեկեմբրից նոմեր 31 դարգենի լեբաշիցուլևի շետանից թաուբազե Մեորե Սակիտքի արից օրի 2022 լիս պիրվելի կվարտալիս պրոգրամուլի բյուջետի շեսրուլեբիս անգարիշի սադա շեփասեբիս շեսախև Մեսամե Սակիտքի արից Սակաթվելոս ռեգիոնևշի գանսախորցիոլևելի պրոյեկտևիս ֆոնդիդան սոպիս փարդաճերիս պրոգրամիս պագլևշի կասաֆինանսևելի օրի 2022 լիս պրոյեկտևիս տանքիցևիս շեսախև դա մեոթխե Սակիտքի արից Ախալքալաքիս մունիցիպալիտետի օրի 2022 գանսախորցիոլևելի ինֆրաստրուկտուրումի սա պրոյեկտոց ինադադևից մոծոնևից թաուբազե։ Այս չորս հարցերը կա, չորս հարցերով մենք անցկացնենք քվեարկություն, ովքեր են կողմ, որպեսզի ընդունենք այս օրակարգը, դեմ չկա, օրակարգը ընդունված է, անցնենք հարցերի հերթականության քննարկմանը։ Առաջի հարցը վերաբերվում է Ախալքալաքի մունիցիպալիտետի ժողովի 2025 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ 31 Ախալքալաքի մունիցիպալիտետի 2026 թվականի բյուջեի հաստատման մասին որոշման մեջ փոփոխություն մտցնելու մասին։ Զեկույցով հանդես է գալիս մեր քաղաքապետարանի ֆինանսատնտեսական ծառայության պետը պարոն Մերգելյանը։ Խնդրեմ, պարոն Մերգելյան։ Բյուջեի նախագիծը փոփոխությունը կազմում է 941 228 լարի չափով գումար։ Առաջի կետով 830 478 լարի չափով գումարը նախատեսվել է գյուղի օժանդակության ծրագրի համαφինանսավորում։ Համαφինանսավորման ուրեմն դանաթի երկուսով ներկայացված է վեր գյուղի վրա ինչքան է գումար նախատեսված, եթե ուզում եք առանձին ներկայացնեմ գյուղերով։ Իսկ հարցերը կարող եք ընթացքում տալ ցանկացած գյուղի հարցի վերաբերյալ, քանի որ կոնկրետ գյուղերի վերաբերյալ հարցեր ունենան, կոնկրետ գյուղերի վերաբերյալ պատասխանենք։ Պետք է հաշվետվություն ներկայացնեն ֆինանսների նախարարություն և այնպես նույնպես շրջանային ժողովի հավանության։ Ըստ այդմ քաղաքապետարանի կողմից ներկայացվել է եռամսյակային հաշվետվությունը։ Եռամսյակային հաշվետվությունը, ասեմ, որ այս պլանի կատարողականի համահունչ է մեր եռամսյակի թվային տվյալներին, որովհետև ունենք 25%-ի կատարողական, հոդվածները տարբեր են, կան հոդվածներ, որ կատարողականները 25-ից բարձր է, կան որ 25-ից ցածր է, դա այս մեր եկամտային մոտիվից է կախված։ Օրինակ, գույքահարկի մասով մեր կատարողականը հիմնականում կիրականացվի երկրորդ եռամսյակում, որովհետև նախարարության կողմից հաստատված իրենց օրակարգով մենք պետք է գումարները ստանանք հունիս ամսվա կեսերին։ Ըստ այդմ առաջին եռամսյակում այդ մասով տոկոսային արտացոլում չի գրանցված, դրա համար այս տարբեր հոդվածների մենք ունենք տարբեր տեսակի կատարողականներ, բայց ընդհանուր կատարողականով մեր 23-ից 25% ունենք կատարողական թե եկամտային, թե ծախսային մասերով։ Առանձին չեմ ներկայացնում, որովհետև տոկոսային մասն է կարևոր այս կատարողականի, որը այս առաջին եռամսյակի պետք է կազմի 25%-ի մասով, և այդ կատարողականը մենք 25%-ի մասով ունենք։ Ուրեմն 2020 գրանցվելիք նախագծերի ֆոնդից գյուղի օժանդակության ծրագրերի շրջանակներում ֆինանսավորող ծրագրերի հաստատման մասին զեկույցով հանդես կգա քաղաքապետարանի ենթակառուցվածքի տարածքային պլանավորման, ճարտարապետության, շինարարության ծառայության պետը պարոն Մորոսյան, խնդրեմ, պարոն Մորոսյան։ Պետական ծրագրով գյուղի օգնության ծրագիրը, որի ընդհանուր գումարը կազմում է 922 հազար լարի, գյուղերի քանակը կազմում է 64 գյուղ։ Խնդրում ենք ձեր հավանությունը, որպեսզի 2026 թվականի ընթացքում կատարենք այդ աշխատանքները։ Շատ նեղ վիճակում է, կլած է, փոսերը շատացել է, խնդրած Մեկ մաշինա կասեմ, մեկ մաշինա։ Գյուղական ծրագիրը փոխենք, կարող ենք։ Իհարկե, չգիտեմ ինչ է կազմած գյուղական ծրագիրը, շատ Էնեկտի ժողով գյուղական։ Գյուղի ժողովը այնուհետև կունենաք 15 օր թեզա պրոտոկոլ ներկայացնելու համար ու այժմ փոխենք ծրագիրը։ Ախալքալաքիս մունիցիպալիտետի 2026 ծնց կանխորձելերուլի ինֆրաստրուկտուրի սա պրոյեկտով զինադադարից մոծոններից թաղո բազե, այս մենգոնի Ազմանաս է, հա, Ազմանաս, դա Ազմանաս դեպուտատներից Մակարյան դա սապիտի արի։ Ուրեմն ձեր հավանության ենք ներկայացնում 2026 թվականի կատարելիք գյուղ Ազմանաում մինի ստադիոնի և բնական խաղահրապարակի վերանորոգման հարցը, որը նախագիծը կազմվել է 2025 թվականին, գումարը կազմում է 240,000 լարի։ Խնդրում ենք ձեր հավանությունը, որպեսզի գումար ի հայտ գալու ընթացքում կարողանանք։ Շատ վաղ Այս նախարարները իրենց ուզենք ենենք։